Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Փոփոխության հատուկ միջոցներ գործադրում բաժնում մահակից առաջ հանվել է ռետինե բառը։ Ստացվում է, որ մահակը կարող է լինել մետաղի այսուհետ, այո, ճիշտ եմ հասկացել։ Շնորհակալություն հարցադրման համար, Տիկին Խամոյան, ոչ, մահակը չի կարող լինել մետաղի։ Մահակը կարող է լինել կամ ռետինե, կամ համապատասխան կաուչուկ է, կամ այլ ըստ էության նյութից։ Մետաղը չի կարող լինել մահակը այն պարզ պատճառաբանությամբ, որ մարդու իրավունքների պաշտպանության սխեմայում մենք ունենք բավական բարձր ստանդարտներ, և հետևապես ոստիկանության ձեռքին նմանատիպ գործիքներ չեն կարող տրվել, որոնք կարող են անհամաչափ ուժի կիրառման պատճառ հանդիսանալ։ Համաձայն կարծենք։ Զաբանեք, եթե գրված է, հստակ արձանագրված է, և դուք հիմա ասում եք, որ մահակը միևնույն է լինելու էլի ռետինե, ինչու եք ռետինե բառը հանել։ Եվ եթե լինելու է կաուչուկը եւ ռետինե, ինչու չեք ավելացրել կաուչուկը եւ ռետինե։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ լրություն ապահովել դահլիճում։ Համեցեք Տիկին Խամյան, ավարտեք հարցը։ Ինձ համար անհասկանալի է ոգևորությունը իսկապես։ Եթե պետք է լինի ռետինե եւ կաուչուկը, ինչու չեք ավելացրել եւ կաուչուկը բառը։ Թողնված է միայն մահակ բառը։ Տիկին Խամոյան, բարձաբանեմ։ Նշեցի, որ կարող է լինել ռետինե կամ եթե թույլ կտաք արձագանք։ Համեցեք, շարունակեք։ Դա Տիկին Խամոյան, լրություն։ Մահակը կարող է լինել։ Տիկին Խամոյան, խնդրում եմ լրություն պահպանել։ Հիմա մի նորից սրեք իրավիճակը։ Համեցեք, շարունակեք։ Մահակը կարող է լինել ռետինե կամ կաուչուկե կամ այլ որևէ ըստ էության այնպիսի, այսպես ասեմ, նյութից, որը համահունչ կլինի կամ ռետինին կամ կաուչուկին կամ այլ մատերիալի։ Բայց այն չի կարող երբեք ընկալվել որպես մետաղյա ըստ էության մահակ։ Ինչու մենք չենք գրել ռետինե կամ կաուչուկե, որովհետև այսօր էլ եթե նայեք միջազգային լավ փորձը այս տեսանկյունից, կգտնեք այնպիսի, այսպես ասեմ, նյութեր, որոնցից պատրաստված են տարբեր մահակներ։ Նույն մեր ամերիկյան գործընկերների միջոցով, երբ որ բարեկային ծառայության համար ձեռք էինք բերում տարբեր մահակներ, այդտեղ եւս ռետինի չի ըստ էության տվյալ նյութը, այլ նյութ է, բայց մենք չենք կարող, այսպես ասեմ, ոչ սպառի ցանկ տալ օրենքում տվյալ նյութերի։ Եվ հակառակ ռիսկն է առաջանում, երբ որ մենք թողնում ենք միայն ռետինե բառը, հարց է առաջանում. Եթե բարեկային ծառայողը գործում է ոչ ռետինե մահակով, դա արդյոք օրինաչափ գործունեություն է, թե ոչ։ Բնականաբար ոչ, եւ հետեւապես մեր խնդիրն այն է, որ օրենքում տեղ գտնեն այնպիսի ձևակերպումներ, որոնք իրավաչափության հետ կապված հարցեր չեն առաջացնի, բայց վստահեցնում եմ, որ խոսքը